Եվ վերջում մի դիտարկում, օրերս Վրաստանի վարչապետը հայտարարել է, որ Եվրամիությանը չի հաջողվի պարարտում մտցնել Վրաստանի և Հայաստանի հարաբերություններում։ Մի փոքր կբացեք, ինչի մասին է խոսքը, ինչ պարարտման մասին է խոսքը։ Վրաստանի պահով ես հստակ ասել եմ, որ Հայաստան Եվրամիություն հարաբերությունների համար Վրաստանը ունի շատ էական և առանցքային դեր, և մենք շատ անհանգստացած ենք այդ իրադրությամբ, և մենք կարծում ենք, որ այդ իրադրությունը պետք է լուծվի։ Եվ իսկ Հայաստանի և Վրաստանի հարաբերությունները, Հայաստանի և Վրաստանի հարաբերությունները դա կապ չունեն մեր և մեր երկուսից որևէ երրորդ կողմի հետ հարաբերությունների հետ։ Եվ բնականաբար այդ հարաբերությունները ռազմավարական են, երկարաժամկետ են, պատմական են և շարունակելու են այդպես պատմական են մնան, եղբայրական են։ Այդտեղ ուրիշ սցենար չի կարող լինել պարզապես։